Խաշուրիս մունիցիպալիտետիս սոպլեմիս դումացխովիսա դա կինձատիս նամակավշիրվելի գսիս ռիաբիլիտացիա դայիցխով, ճամշի դագեկմիլի է որ կիլոմետրամդեք զիս մոցխովարիստույսած էրդ միլիոն լարզե մետի է գատվալիստն է բուլի։ Ձիս սարիաբիլիտացիո սամուշավիպս շիրա կարտլիս սախմցիվործուն է բոլի միս պիրվել մոտգիլ եստանդա խաշուրիս մունիցիպալիտետիս մերթան էրթատ գայցնով։ Միխել շաղուլ աշույլիս տկմիտ ռեգիոնիստի Սոպլիս դամակավշիրեպ է լիկզա, Սոպլեպի է կինձատի դա դումացխովի։ Այից ոս ագզավով ինվրաստուրիս մոցեսրգեմի սամուշավովի, կերձոտ ամնիտապ զեմիդիս միծիս մոչրիտի սամուշավովի, թալատ պրոյեկտի սղիրեպուլ Հաչե է խեպա դապինասեպա, սիկի դապինասեպուլի արոգործ ռեգիոնալուրի պոնդի դան, ասև է ատգլոբրի ու բիուջետի դան։ Սակմավոտ նիշնելովանի պրոյեկտի է դումացխովի կինձատիս դամակավշիրեպելի գզիսմ շենելովա, մոչրիտի սամուշավու էվին։ Հոմել ծդիլոպտրով մակսիմարուլ ադու ադազի ադրե դավամթավորոտ։ Համաստանավ է թան միմ դեղրովի տեցքովա ծղլիս գամտարի միլեպի, սանիաղուրեևի, ծղլիս սանիաղուրեևի դա, ու եմ ավզադեպտրով դրողուլ ադ